Պանիսյան, կրկին խաղաղության պայմանագրի մասին վերջին հայտարարությունը նաև Ադրբեջանի նախագահի, Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որ պետք է Հայաստանը ներողություն խնդրի խաղաղության հասնելու համար պատերազմական հանցագործությունների համար։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, ինչ է ասում Ադրբեջանի նախագահը, ես կրկնում եմ եւս մեկ անգամ, այլևս հղում չանեք Ադրբեջանի նախագահի այս կամ այն հայտարարությունների վրա, չհիմնավորված, ոչ լեգիտիմ, եւ չգաք մեզ փորձեք գցեք այն մի իրավիճակի մեջ, երբ որ մենք ունենում ենք խոսակցություն, որը բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ չի բխում Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Հարց տվեք, ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը, ինչ պետք է անենք խաղաղության հասնելու համար, ինչ ենք անում դրա համար, այդ հարցերը տվեք, գանք պատասխանենք։ Ամեն անգամ գալիս ենք եւ լսում ենք, Ադրբեջանի նախագահ ասեց սա, ի՞նչ կասեք։ Չգիտեմ ով ասեց սա, ի՞նչ կասեք։ Ժողովուրդ ջան, այսպես մենք իրար հետ չենք խոսում, ես ուզում եմ սա էլ ձեզ ասեմ, էլի, մենք խոսում ենք, դուք մեզ հարցեր եք տալիս, որոնք հետաքրքրում են հանրությանը, մենք պատասխանում ենք բավարարելու համար մեր հանրության հետաքրքրությունը, դուք բուֆերն եք մեր և մեր քաղաքացիների միջև, մենք ստեղ իրար հետ չենք խոսում, ես խոսում եմ մեր քաղաքացիների հետ, և ակնկալում եմ, որ ձեզանից լսեմ մեր քաղաքացիներին ուզող հարցադրումներ, շնորհակալություն։ Եվ եթե թույլ տաք, էլի, ես կարծում եմ, որ եթե մեր լրագրողները նույն հաճախականությամբ կրկնեին, թե ինչա, որնա, օրինակ, մեր պետական դիրքորոշումը հենց, չգիտեմ, խաղաղության շուրջ եւ այլն, գուցե մեր հանրությունը շատ ավելի հանգիստ լիներ եւ շատ ավելի կառուցողական վիճակում լիներ։ Ես ուզում եմ ուղղակի լրագրողների այս բանը ուզում հասկանալ, որ այդ ուժը, որը կա, չորրորդ իշխանություն է կոչվում, եթե օգտագործվի իշահ պետության, գուցե շատ ավելի լավ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ժամանակն ավարտվեց։